ներսի բացն է։ Փակում եմ, որ գոնե օդ չգա։ Էդ երեկ բերել ենք։ Ահա։ Աղջկաս տնից բերել ենք, պահել ենք խմելու, որ լցնեմ գոնե կուլերը, իմանանք խմենք։ Էսի մեր կանեստերներով երեխան եթում Արտաշատից կամ գերեզմաններից բերում է։ Ահա, խնդրեմ, իմ աղջիկ, արի նայ, մեր փոսը բաց։ Էսի 2 տոննա, տոննա 8 մինչև ստե ջուր ա, որ էդի գալիս ա, մենք երկու շունչ ենք, մեզի 10 օր տանում ա մեր ուտեղում։ Հիմա էդի չկա, խնդրեմ, բերել այն կանիստերներով լցրել ա, որ գոնե տուալետ օգտագործելուց անջատում եմ նասոսը, օդ չքաշի, գոնե մի պա բացեն գնա։ Ինչքան կարան կտեն, թե նա, հո չեմ խաբում։ Էդի եթե լցվի, մեզի մի 10 օր ծով ա։ Եղել ա դեպք, որ եկել ա, հա, կեսը թեկուզ լցվել ա, օգտագործել են նորից են հաջորդ օրը, բայց էդ տենց դեպք, որ 8-րդ օրն ա, մի գրամ ջուր չունենք։ Ահա, էդ էլ կանիստերներ, ես ինչքան գնամ, ստեղից կրեմ, բերեմ։ Բացի էդ էլ մարդիկ թեկուզ աղջկա տուն, թեկուզ խնամու տուն, ինչ որ հարևանի տուն, ջրաչափ ա դրած, էդ մարդիկ գումար են մուծում, ես ինչքան բերեմ։ Հա, վատ ես զգում, իսկ որ տունն էլ ինչ էդ որ դառնա։ Ես էլ եմ ասում, եթե հիմա հանկարծ մենք չմուծենք, Վիոլա ջուրը ինքնուրույն կանջատի, կասի սենց, գործը դատարան ենք տվել, եկեք, վրեկդ ակտ կա, էս կա, էն կա։ Բա հիմա էդ դրա մասին ով պիտի մտածի։ Ընդամենը մենք ջուր ունենանք։ Չգիտեմ, կողքը իրա տունն ա, նույնը, էն դիմաց են ակնոցավոր մարդը, որ խոսում էր իրանց տուն, կարաք սաղին էլ ստուգեք նայեք։ Ես ասում եմ, հələ պահել է մերը գոնե մի քիչ այդ փոսի գրանտը եկել ա, ինքը եկել ա ստեղից, եկել է ցրել տարել այդ գրանտից, բայց հիմա այս 8-րդ օրը չկա։ Այդ շոքին 40-38 աստիճան շոքին որ դες տեսե ջուր չլինի։ Առա թող լույս չլինի, գազ չլինի, ոչինչ, բայց ջուրը լինի, առանց ջրի ինչ կարաս անես։ Մի հատ իրարից գալի, ոչ կարող ես հայա չրջնես ավես, ոչ տուն մաքրես, փոշու մեջ կորել ենք, չգիտեմ։ Գյուղի մյուս փողոցները։ Կողքերը կա, բալես, կողքի փողոցները ոչինչ, համեմատած մեզի գալիս է, տե քորս տունը կողքն է, օրինակ ունեն։ Բայց նույնն է, անջատումներ լինում են։ Հա, էլ է տենց ժամով ա գալի, բայց այդ ժամի եղած պահը իրանց է եկել ա։ Այսօր առավոտ մեզ ասին մի ժամով տալիս են, 9-ն էր եկավ, այն կամանց արաղի նման մի քիչ եկավ, մի կես ժամի չափ նորից կտրվավ։ Տենում եք, ինչ ա եկել, հələ այդ ընդեղի շատ լցածը մեր կանիստերների բերած ջուրն են գիշերը լցրել։ Լցրել ենք, որ գոնե կարողանանք նասոսը միացնենք, հիմա մի հատ ձեռք լվանք կամ օգտվենք տուալետից, բացենք, ինչ անենք։ Չգիտեմ, այդ դրան լուծում ով կանի, գնացել են գյուղապետարան, գյուղապետը չի մերժել, ինքը մեր կողքին է, ինքը ասեց, որ ես ձեր հետ եմ որպես բնակիչ, որ դե ուզում եք, ինչ կարացել եմ, արել եմ։ Փաստորեն չկա, այդ երկու փողոցն ա, ստե ու կողքի փողոցը։ Հիմա չգիտեմ։